Վերթաշենի նախկին դպրոցի տեղում 4 տարի առաջ է սկսվել նոր մոդուլային դպրոցի շինարարությունը։ Դպրոցի նախկին շենքը 2015 թվականին հրդեհվեց, վթարային դարձած կառույցը որոշվեց քանդել։ Փոքրականակ երեխաներով հանրակրթական դպրոցների մոդուլային շենքերի կառուցման ծրագրով գյուղն ունենալու է 200 աշակերտական տեղով նոր դպրոց, որտեղ սովորելու էին ամասիայի 7 գյուղերի աշակերտությունը։ Ըստ այդմ տեղի է ունենալու 7 համայնքի դպրոցների միավորում։ Վերտաշենում միավորվում է Գառնարիչ, Ծաղկուտ, Զարիշատ, Ալվար, Զորակերտ, Աղվորիք և Արդենիս։ Այդ կան գյուղերի դպրոցները միավորվում են Վերտաշենում։ Մեկ մոդուլային դպրոցը, որը կառուցվում է 7 գյուղերի աշակերտության համար, պետք է շահագործման հանձնվեր 1 տարի առաջ։ Ժամկետները խախտվել են հայտնաբերված շինթերությունների պատճառով։ Կառուցապատումը քաղաքաշինության կոմիտեի պատվերով է, վերջինս էլ ամիսներ առաջ հերթական դիտարկումների ընթացքում արձանագրել է թերություններ, որոնք նախագծային չեն, այլ տեխնիկական են։ Շինարարը դպրոց է կառուցել, որի որակը տեխնիկապես չի հսկվել։ Երբ կատարված են ամրանային աշխատանքները և հաջորդ փուլով նախատեսում է իրականացնել բետոնային աշխատանքները, առանց տեղհսկողի թույլ տվության և ֆիքսման այս աշխատանքները պետք է չիրականացվեն։ Խնդիրը դա է եղել, որ ինքը իրականացրել է բետոնասման աշխատանքներ մեր այցի ժամանակ առանց տեղհսկողի ներկայության։ Առանց տեխնիկական հսկողության շինարարություն է գնացել, որի մասին շինընկերությունը չի բարձրաձայնել։ Այժմ քաղաքաշինության կոմիտեն տեխնիկական վերահսկողություն իրականացնող ընկերության հետ խզել է պայմանագիրը, վերջինս ենթարկվել է ֆինանսական տույժի։ Անպատիժ չի մնացել նաև շինարարը, առանց վերահսկողության և թերություններով կատարված կառուցապատումը շինարարի միջոցներով քանդվել է նորից կառուցվել։ Միևնույն ժամանակ կոմիտեն շինարարությունը դադարեցրել է։ Շինարարը վանի ընկերությունն արդեն 2 ամիս է վերսկսել է աշխատանքը, բայց դեռ չունի տեխնիկական վերահսկիչ։ Ըստ օրենքով երևի մենք իրավունքի չունենք աշխատելու, բայց հան այն բանն, որ չնաճուն առաջերտը օրենք կխախտենք, պստուսկը։ Ինքը այս պահին բետոնային աշխատանքներ չի իրականացնում, իրականացնում է ծածկի կառուցման աշխատանքներ, որը էլի նորից մեր կողմից վերահսկման տակ է, այսինքն տանիքի կապման աշխատանքներն է իրականացնում, այնտեղ էլ խնդիր չունենք։ Զուտ, քանի որ գյուղը գտնվում է բարձր լեռնային գոտում ու չենք ուզում ծմերվա ընթացքում վնասներ կրի, զուտ է դրա համար այս աշխատանքները ձեռնարկել ենք, որ օբյեկտը բերենք գոնե այս վիճակին։ Առանց տեխնիկական վերահսկողի շինարարն այնպիսի աշխատանքներ է իրականացնում, որոնք շենքի ամրությանը վնաս չեն։ Տեխնիկական վերահսկողի հետ պայմանագիրը չեղյալ է համարվել, իսկ շինկազմակերպությունը նույնն է մնացել, աշխեքն է փոխվել։ Դպրոցի կառուցման համար սեղմ ժամկետներ են սահմանվել, բայց այս պահին շինընկերությունը նաև ֆինանսական խնդիրներ ունի։ Պատկերացնեք, ծածկ փող միջև, ու ծածկից վերև պատկերացրեք, սկանք որ ձերած վճարված չէ, առանց գումարի ոնց կարելի առաջ շինարարությունը կատարել։ Հիմա մոտավորապես քիչը 50 միլիոնի մենակ շինյութ է պետք այս պահին։ Այս պահին գործընթացը այնտեղ կանգնած է զուտ մի բանի համար, քանի որ քաղաքաշինության կոմիտեի կողմից իրականացման նոր տեղհսկողության մրցույթ ու տեղհսկող ունենալու ընտրված մասնակից ունենալու ժամանակ աշխատանքները նորից վերսկսվելու են։ Ֆինանսական խնդիրները կկարգավորվեն, երբ շինհրապարակում պատշաճ տեխնիկական վերահսկողություն կլինի։ Քաղաքաշինության կոմիտեում տեղհսկողություն իրականացնող ընկերությունների մրցութային գործընթացը դեռ չի ավարտվել։ Շինարարների փոքր խմբով են աշխատում, կտուրն են կառուցում, որպեսզի տեղումներից շենքը չտուժի։ Նոր կտուրի մասը արդեն կաբած է, շաշկի գործը վերջացած է, մնացել է մոտավորապես մի 40-50 կուբամետր բետոնի աշխատանք, ու կտուրը կծածկենք, հիմնականում կանցնենք ներս հարդարման աշխատանք։ Բացի Վերթաշենից քաղաքաշինության կոմիտեի պատվերով ամասիայում ևս 2 մոդուլային դպրոց է կառուցվելու՝ Բյուրակն և Արեգնատեմ գյուղերում, որոնք նույն մոդելով են միավորելու են հարևան համայնքների աշակերտական և ուսուցչական կազմերը։ Բյուրակն ինեն միանալու Ողջիի և Մեղրաշատի, իսկ Արեգնատեմին Կտաշեն և Հողմիկ գյուղերի դպրոցները։ Մարինե Տերպինյան, Արարատ Ծատուրյան, Հորիզոն։